Ընկերներ ջան, բիզնեսը վաղուց միայն թվեր չի, այն հարաբերություն է, շփում, վստահություն, ու հենց դրա համար էլ այս շաբաթ մենք մտնում ենք կապերի, աճի ու գիտելիքի նոր շրջան։ Բարի գալուստ networking-ի շաբաթ, որտեղ կներկայացնեմ նոյեմբերի 10-ից 16-ի Նաջարյան and Friends-ի համար հիշարժան միջոցառումները։ Սկսեցինք։ Նոյեմբերի 12 և 13՝ Profiling Սվետլանա Լեգատոյի հետ։ Մադամ գործարար կանանց ակումբը և Ժեստ հոգեբանական կենտրոնը Հայաստան են հրավիրել միջազգային խոսնակ Սվետլանա Լեգատոյին՝ տրանսֆորմացիոն պրոֆայլինգի ակադեմիայի հիմնադրին։ «Ես ոչ միայն մարդկանց եմ կարդում, ես վերակառուցում եմ թիմերի մտածողությունը», ասում է Լեգատոն։ Նրա երկօրյա մարաթոնը ոչ թե պարզապես դասընթաց է, այլ ինքնաճանաչման և առաջնորդության վերափոխում։ Եթե դու ղեկավար ես, թիմային խաղացող կամ պարզապես ուզում ես հասկանալ մարդկանց, սա քո շաբաթվա ճիշտ սկիզբն է։ Անցկացման վայրը Elite Plaza բիզնես կենտրոն, Խորենացի 15։ Մանրամասների մասին հղումները կտեղադրեմ Նաջարյան and Friends-ի YouTube-յան ալիքի այս տեսանյութի մեկնաբանությունում։ Գրանցվեք, հետևեք, միացեք, որովհետև ամեն շաբաթ ես այստեղ եմ աճի, կապերի և ուժեղացման համար։ Նոյեմբերի 13, ժամը 19:30, բիզնեսի իրավական և ֆինանսական անվտանգություն։ Բիզնեսը հաջող է, երբ նա պաշտպանված է։ Այս քննարկման ընթացքում փորձառու մասնագետներ Սերգեյ Ոսկանյան, Գայանե Մաչկալյան և Վահագն Ազիզյան կպարզեն, ինչպես խուսափել քրեաիրավական ռիսկերից բիզնեսում, ինչպես ճիշտ կազմակերպել շահաբաժնի հայտարարումը, ինչպես արդյունավետ կառավարել ընկերության կապիտալը։ Սա այն հանդիպումն է, որտեղ ստանում ես ոչ թե պարզապես խորհուրդներ, այլ գործնական պաշտպանություն քո բիզնեսի համար։ Մասնակցության արժեքը 15 000 դրամ, վայրը BS Cosmo Business Hub, Մհեր Մկրտչյան 8։ Նոյեմբերի 15, ժամը 14-ից 21, ամբողջ 7 ժամ, Meidol Business Trends Summit 2025, տարվա ամենաոգեշնչող բիզնես միջոցառումներից մեկը։ Մի հարթակում ավելի քան 50 խոշոր ու միջին ընկերություն, նոր կապեր, հատուկ հյուրեր Էմիրաթներից, համագործակցություններ և թրենդային փորձի փոխանակում։ 7 ժամ հաց ուտելու եմ, չէ՞, գոնե երկու գարեջի։ Ես հրավիրված եմ իմ ընկերների կողմից, սիրով մասնակցելու եմ։ Ներսից ինֆորմացիան էլ այս անգամ կներկայացնեմ AB News TV-ի հետ։ Մասնակցության վայրը DoubleTree by Hilton։ Եվ մի տեխնոլոգիական նորություն։ WhatsApp-ը հիմա հասանելի է Apple Watch-ում։ Այո, վերջապես կարելի է շփվել առանց iPhone-ը ձեռքում պահելու։ Հիմա արդեն կարող ես կարդալ, պատասխանել, լսել և ձայնային հաղորդագրություններ ուղարկել ուղիղ քո ժամացույցից։ Հավելվածը համատեղելի է Series 4 և բարձր մոդելների հետ, աշխատում է watchOS 10 Plus-ով և ապահովում ծայրից ծայր գաղտնագրում։ Մի խոսքով, շփում շարժման մեջ, արագ, անվտանգ և հարմար։ Տերդ մեռնի գիտություն։ Այս շաբաթվա համար էլ նախատեսել էինք այսքանը։ Կհանդիպենք հաջորդ կիրակի նույն ժամին։ Ուժեղ եղեք։